Ռուսաստանում հարազատներ ունեք։ Այո։ Իսկ նրանցից դրամական փոխանցումներ ստանում եք։ Այո։ Իսկ այս ռուսական ռուբլու արժեզրկման հետևանքները արդեն զգում եք։ Միանշանակ։ Առաջ ասենք 1000 ռուբլի ուղարկում էին, ունի 16000, հիմա 8000։ Իհարկե զգում ենք, պատասխանում երկուսից դարել է 8։ Իհարկե զգում ենք, շատ վատահարվում, մենք էլ սա մակարդակին է։ Այդքան ռուբլու արժե զրկման տարբերությունը չենք զգում, ինչքան որ այդ ավանդակ Հայաստանում ամեն ինչը թանկանում է, մսամթերքը թանկացել է, կարտոշկեն թանկացել է, բայց ոչ մի բան չեն արտահանել։ Ինչ տակապ ունի ռուսական ռուբլին։ Հայաստանում շատ քիչ ընտանիք կգտնեք, որը Ռուսաստանում աշխատող հարազատ կամ բարեկամ չունենա։ Շատերի գոյությունն ու ապրուստը հենց այդ հարազատ բարեկամների ուղարկած գումարներն են, որոնք հիմնականում ռուբլիով են։ Իսկ ռուբլին ահա որոշել է սրընթաց արժեզրկվել։ Եթե տարեսկզբին 1 ռուբլին արժեր մոտ 12 դրամ, ապա նոյեմբերի 11-ին արդեն 8.9 դրամ է, այսինքն ռուսական արժույթն արժեզրկվել է 25-30%-ով։ 168 ժամ թերթի տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանն ասում է, որ ռուբլու արժեզրկման հետևանքները տեսանելի են եւ արդեն այսօր դրսևորվում են Ռուսաստանից եկող դրամական փոխանցումների նվազմամբ։ Դրսում ապրող մեր հայրենակիցները, որոնք աշխատավարձ կամ այլ եկամուտ են ստանում ռուբլով, նրանք իրենց եկամուտները երբ որ արդեն ուղարկում են Հայաստան եւ այստեղ փոխարկում են դրամի, արդյունքում ստացվում է ավելի շատ, ավելի քիչ դրամ կամ ավելի քիչ դոլար։ Թունյանն օրինակ է բերում, որ եթե տարեսկզբին Ռուսաստանում աշխատող հարազատի ուղարկած 10000 ռուբլին 120000 դրամ էր կազմում, այսօր դա արդեն 90000 դրամ է։ Տնտեսագետը նկատում է, որ նվազել են նաև Ռուսաստանից եկող ներդրումները։ Ռուբլու վարկագից նազդեցություն է ունենում նաև դրամի վարկագծի վրա, քանի որ դրանք փոխկապակցված են։ Մեզ մոտ փոխարժեքի որոշման հիմքը դոլարն է, եւ եթե ռուբլի դոլար փոխարժեքը փոփոխվում է, հետեւաբար փոփոխվում է նաև մեզ մոտ հենց անմիջապես ռուբլու, եվրոյի եւ մյուս արժույթների կուրսը, այսինքն որքան դոլարը կամ ասենք որքան ռուբլին արժեզրկվում է դոլարի նկատմամբ, նույն չափով էլ արժեզրկվում է դրամի նկատմամբ, կախված թե հենց ինքը դրամը դոլարի հետ ինչ շեղումներ ունեն։ Տնտեսական մեկնաբանն ասում է, որ ռուբլու արժեզրկման հետևանքներն ավելի տեսանելի կլինեն տարին ամփոփելու ժամանակ, երբ ներկայացվեն բոլոր թվերը։ Թունյանն ընդգծում է, որ արժեզրկման հիմնական պատճառը Ռուսաստանի տնտեսության վատ վիճակն է, որը հանգեցրել է այլ հետևանքների ևս։ Այդ ամեն ինչը ազդում է նաև ոչ միայն ռուբլու վրա, այլ հենց դրսում աշխատողների, որովհետև կա գործազրկության խնդրեմ, եկամուտների խնդրեմ, եթե անգամ եթե ռուբլին չարժեզրկվեր այդ չափի, Ռուսաստանում մոտ 7-8%-անոց գնաճ արձանագրվել, այսինքն մարդկանց գնող ունակությունը անկում ապրում, եկամուտներն էլ չեն բարձրանում։ Forex Club-ի վերլուծաբան Իրինա Սիմոնյանն ասում է, որ ռուբլու արժեզրկման հիմնական պատճառները նավթի միջազգային գների անկումն է եւ Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները։ Այդ թվում կենտրոնական բանկը եւս գիտակցաբար որոշակի չափով արժեզրկել է ռուբլին, քանի որ արտահանող պետությունների համար իրականում ձեռնտու է ավելի շատ թույլ փոխարժեք։ Ռուսաստանի կենտրոնական բանկի կողմից անցումը լողացող փոխարժեքի քաղաքականությանը վերլուծաբանի խոսքով կտանի ռուբլու կայունացման։ Սիմոնյանը չի կարծում, որ ռուբլու արժեզրկումը կհանգեցնի Հայաստանում ռուսական ներդրումների նվազման։ Ես կարծում եմ, որ հատկապես Եվրասիական միություն մտնելուց հետո Հայաստանում ներդրումների ծավալը կմեծանա։ Միգուցե դոլարային արտահայտությամբ դրանք մի փոքր նվազեն, սակայն կարծում եմ, որ ներդրումների ծավալը չի նվազի եւ միգուցե ավելանա։ Հայաստանի համախառն ներքին արդյունքի 20%-ը, շուրջ 2 միլիարդ դոլար, ձևավորվում է արտասահմանից ստացվող դրամական փոխանցումների հաշվին, որոնց առօծի բաժինը ավելի քան 85%-ը գալիս է Ռուսաստանից եւ հիմնականում ռուբլիով։